Տվյալ դեպքում դիտման տակ են գտնվում օպերատիվ հետաքրքրություն ներկայացնող անձինք, որոնք ժամանել են սպասասրահ ակցիզային դրոշման նշեր ստանալու նպատակով։ Պետական եկամուտների կոմիտեի հետաքննության և օպերատիվ հետախուզության վարչության դիտակետում է հայտնվել կերտ ձեռնարկատիրությամբ զբաղվելու և ակցիզային դրոշման նշերի անօրինական իրացման հերթական փորձը։ Այսպես վարչությունը տվյալներ է ստացել, որ Երևանում և տարբեր մարզերում գրանցված 7 տնտեսվարող սուբյեկտներ հարկային մարմին են ներկայացրել տեղական մակագրությամբ ակցիզային դրոշման նշերի և դրոշմապիտակների տրամադրման հայտ և օգտագործման մասին հաշվետվությունը։ Համաձայն որի տնտեսվարողները պահանջել էին ընդհանուր առմամբ սպիրտային խմիչքների 624,300 հատ, խաղողի գինու 20,000 հատ, իսկ թրմերի և այլ ըմպելիքների համար 8,000 ակցիզային դրոշման նշեր։ Ստացված տեղեկատվությունը կասկածի տեղի տվել վարչության ոլորտային թիվ 3 բաժնի աշխատակիցների։ Առաջ ենք հաշվել վարկածներ այդ տնտեսվարողների կողմից կեղծ ձեռնարկատիրությամբ, հարկեր, տուրքեր, այլ պարտադիր վճարներ չվճարելու, ինչպես նաև ակցիզային դրոշման նշեր իրացնելու հանցագործությունների նախապատրաստելու վերաբերյալ։ Ստացված օպերատիվ տեղեկությունների և կատարված վերլուծական աշխատանքների հիման վրա ձեռնարկվել են համալիր օպերատիվ հետախուզական միջոցառումներ, ուսումնասիրություններ են կատարվել նաև տնտեսվարող սուբյեկտների գործնեության վայրերում։ Պարզվել են, որ ալկոհոլային խմիչքների ակցիզային դրոշմանի շեր ստանալու հայտ ներկայացրող կազմակերպությունները չունեն մթերված հումքի, ինչպես նաև այլ նյութերի ձեռբերման փաստաթղթեր, անհրաժեշտ սարքավորումներ հումքի թորման, պահպանման, շշալցման համար, ինչպես նաև չունեն մասնագիտական գիտելիքներով աշխատող անձինք։ Պարզվել է նաև, որ այդպիսի գործնություն ծավալող անձինք, փաստացի կատարող անձինք, ներգրավում են սոցիալապես անապահով անձանց, նրանց անունով գրանցում են սահմանափակ պատասխանատվության ընկերություններ կամ նրանց ուղղորդում են գրանցվել որպես անձ ձեռնարկատիրություն։ Հետաքննության և օպերատիվ հետախուզության վարչության կողմից ձեռնարկված միջոցառումների արդյունքում այդ տնտեսվարողներն ինքնակամ հարկային մարմին են ներկայացրել դիմումներ ակցիզային դրոշման նշերի տրամադրման հայտերը չեղյալ հայտարարելու վերաբերյալ։ Հետաքննության և օպերատիվ հետախուզության վարչությունում հարուցվել են նաև նմանատիպ քրեական գործեր։ Պետական եկամուտների կոմիտեի հետաքննության և օպերատիվ հետախուզության վարչությունը քաղաքացիներին հորդորում է զերծ մնալ առանց ձեռնարկատիրական գործնեություն իրականացնելու մտադրության առևտրային կազմակերպություններ ստեղծելուց, ինչպես նաև որպես անձ ձեռնարկատեր պետական գրանցում ստանալուց։ Իսկ կազմակերպությունների իրական շահառուներին նախազգուշացնում է, որ հարկեր չվճարելու դիտավորությամբ նման հանցավոր մեխանիզմներ ստեղծելու դեպքում կենթարկվեն պատասխանատվության օրենքի ողջ խստությամբ։ Հետաքննության և օպերատիվ հետախուզության վարչությունը շարունակում է քայլեր ձեռնարկել ոչ միայն կատարված հանցագործությունների բացահայտման, այլև դրանք կանխելու ուղղությամբ։ Վարչությունը հետևողական է նշված հանցավոր մեխանիզմների, ինչպես նաև դրանց կազմակերպիչներին բացահայտելու և նմանատիպ արատավոր երևույթներ արմատախիլ անելու գործում։ Պետ եկամուտների կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին։